Apologist. Հանդիպումը համարում ենք շատ կարևոր, որովհետև բոլոր խնդիրների հիմքը պետության և քաղաքացիների գործարար աշխարհի կոմունիկացիաների բացակայության մեջ ենք մենք տեսնում, որտեղ նման կարգի հանդիպումները շատ էֆեկտիվ են և երբ որ խնդիրները տետատետ առերես քննարկվում է լուծումները, որով որ անշարժ գույքի ոլորտին առաջվող այս թեմաները առայժմ բավարար չի գոհացնում մեզ։ Մենք ուշադիր հետևել ենք նաև մեր Հանրապետության նախագահի հատուկ կարծիքին կապված այս օրենքի որոշման հետ և հանդիպման հիմքը նաև կայանում է դրանում, որտեղ կարծիքների համընկնում կա այդ մասով։ Մտահոգություն ունենք, մտահոգ մարդկանցով է ձևավորում պետությունը, ոչ թե անտարբերներով կամ ասենք խոսքի ինչ-որ և ավելի մակերեսային ձևակերպումներով, այսինքն որտեվ երբ որ շքեղ, այսինքն չմանրացնենք մեր մանր նպատակներ, երբ որ մի հատ շքեղ գույք ունեցողը պետք է ինչ-որ որոշակի գումար գանձենք և ուրախանանք, որ կարողացանք գանձել, հետևանքները մի հազար անգամ ավելի լուրջ կարող է լինել, որտեղ մեր ամբողջ գերակա խնդիրը Հայաստանի Հանրապետությունում ներդրումային դաշտի բարելավման մասին է խոսքը գնում, իսկ 2-3 օրենք միաժամանակ այս ժամանակահատվածում, երբ որ ամբողջ աշխարհում ֆինանսներ են ներարկում տնտեսության մեջ, լրացուցիչ արհեստական ֆինանսներ են ունիս ներարկում սպառողների մնացած, ասենք որպեսզի ակտիվացնեն և թույլ չտան պետության տնտեսության անկումը, մենք այս պահին ասենք տնտեսությունից հանելու մասին ենք խոսում, ասենք ընդհանուր քաղաքացիների, ասենք եկամուտների, շրջանառու միջոցների նվազեցման մասին ենք մեր քայլերը, մտահոգություններ ունենք։ Մենք ամեն դեպքում գործարար աշխարհը, ովքեր ասենք ունեն որոշակի գիտելիքներ և հասկանում են դրա պատճառը հետևանքային կապը ինչ կարա սպասվի, մենք փորձենք գրավոր ներկայացնել, փորձենք գրավոր նորից մեր հիմնադրումը ներկայացնել, անկախ ամեն ինչից, գույքարկը ինքը ճիշտ բան է, ճիշտ գործակազմ է, բայց ոչ ժամանակին, ոչ պատեղ պահին կիրառությունը և ասենք ու կիրառման ոչ ճիշտ ձևը, հետևանքները հետագայում ասենք ամբողջ հասարակության վրա դա կարող է բաշխվել։